What's your status? Married? Single? Separated? It's complicated. Let us uncomplicate the situation for all your family needs. Custody, support, divorce, separation. Call Der Parsegian Law Group, 323-937-2727. Paris, Louis. Senior Neromit Kakanovic Ansar Shapat, Gay Jamo Popochungar, Zrakrin, Ude Jamo Chorsugeseneskas of Zrakira, Yeviti Desak, Ansar Shapat, Kratarani Mechenga, Daretsi, Kanyo Kidek, Hoyastan, I saw Hinkaruramyak Pitonian Arachin, Hyde Bakruchan, Kirki, Gaba Chamche. Եթե չեք դեսած partam.com կացեք եւ ադեղամայման գրնակ դիտել ուրդեղ ինչպես որ այդ ժամանակ ասեցի այսօրը գասեմ քանի շատերը չէին գրծած դիտել այս տարի 500 ամյակն է առաջին հայերեն քիրքի դպակրված քիրքի եւ միաժամանակ մահկանացուն է գնքած հայերեն քիրքը ուրդեղ օրհնեցի եւ փակյալ բահեցի քերեզմանս զայս ուրդեղ Հիսուսի կարուստով Այս քրկերը փոլոր հայերեն քրկերը հարություն պիտի առնեն եւ հասնին թրախտ, քանի թրախտի մեջ միմյան հայերեն գխոսին եւ հայերեն գգարտան։ Այդպեսով ուրախացեք եւ վեճիոչ գիտեք Հայաստանի մեջ մեծ դոնագադարությունները պետք է լա, բայց ընդհանրապես Հայաստանի մեջ դոնագադարությունները ցեվագերբություններ են։ Եղա դեղ դեսա այդ բոլորը։ Առաջին երկու ժամը պետական պաշտոնյաները որ գուքան ամեն մատ հոտ կլա, այդ քեդո ամեն մատ մեգնած գլա, քանի որ հետաքրքրություն չունի։ Սեներ, այս եգող շապատ հայ ժողովրդի պատմության ամենակարևոր օրերը մեկը, ապրիլ 24, զափարություն։ Այդ իրավիճակի աստուծած եք։ Գիշեք դայներ աջատ տրոշակի խաղը որ ըրածեի։ Նույնպես ամեն տարի ապրիլ 24-ին նույնն է։ Բայկար, բայկար, մինչև վեճ ավտոլիսինգ ընկերության բոլոր ինքնաշարժները գվաճարվին։ Եվ հայ ժողովուրդը ուրախանա որ մի փամ մկադարեցինք։ Սեներ, երբ պիտի թաթրինք այս նույնանման էշությունները գադարել։ Հավաքվիր բորալ գանչել։ Փոփոխություն գուզենք, փոփոխություն։ Մեր նոր սերունդը մենց թիվով արդեն ուրիշ ուղղությամ վրա է։ Ուրեմն, ավելի թրագան բաներուն այինք։ Եվ այդ իսկ պատճառով հետ ապրիլյան կամ հետ ապրիլ 24-ի այդ օրվա խորհրդին ետ, ապրիլի 26-ին Պասադինա կամ Ալտադինա Տեքյամշակութեան միության Բեշկետուրյան գետրոնի մեջը երեկոյան ժամը 7-ին ետ, տասախոսություն մեկը ներկայացնեմ, ելեք եկեք, հայ ժողովրդի նեվտրումը մարդկության, ապրիլ 24-ին ետք, եվ այդ դիտավորյալ ապրիլ 26-ին կգայանա, քանի որ ապրիլ 24-ը 97 տարի առաջ կայացավ, մենք դեռ 97 տարի է ողորմություն գուզենք։ Եկեք եւ ընդգրեցեք, մտի գրեք, թե ինչպես այդ ցեղասպանությունն ետք հայերը որչապ մեծ կարևոր թերեր են խաղացած մարդկության պատմության մեջ, եւ մենք նրանով չենք արդահայտվել, այլ բարձրապես մեզի չարտեցիկ, մեզի չարտեցիկ։ Եգրակունթը երբեք գործընծցած մարդուն հետ չէ, դգար մարդու հետ չէ, զորավոր մարդն է փնտրում եգրակունթը։ Նայեցեք Գերմանիա, Ճապոն, գիտեք ինչ եղավ, չէ՞։ Ապրիլ 24-ին ավելի վատ եղավ իրենց, բայց հաջորդ 10 տարիներում մարդիկ այսօր եգրակունթի դերը դարձած են։ Իսկ մենք աշխարհի 4 կողմ տարածված աշխարհի մարդկության այդպիսի քյդեր ենք տված, բայց քանի որ ուրիշ ասկասերը եւ սկայը եսասերը ոչ մի առավելություն չի տալիս հայ հասկացողության մեջ, այլ բարձրապես ինչ ենք ասում, մենք որ գայինք։ Ուրեմն ապրիլի 26-ին 5-7 երեկոյան ժամը 7-ին ետք Բեշկետուրյան գետրոնի մեջ, որ գտնվի Ալեն եւ Նյու Յորք խաչմերուգին, Պասադինա կամ Ալտադինա այդ շրջանի մեջը, եկեք եւ ես ցեզի զերուցեմ մի քիչ Ասկեր Բենքրի ցանկի մասին։ Քարանցավի մեջ ծնած, իր հայրը սպանված Համիդյան ցեղասպանության ժամանակ, մայրը սպանված ապրիլ 24-ի այս գիտեք դխուր արիթով, բայց մարդը այսօր քեզի եւ ինձի եւ Եգրակունթի բիլիոնավոր ժողովրդին նվիրած է այդպիսի քյդեր, որ առօրյա մեր ցանկի մեջ օգտագործում ենք։ Նրանով պետք է հպարտանանք, որ մենք մենք ապրեցինք, մեզի փորձեցին վերացնել, ապրեցինք, եւ այդ մեկն է որ մարդկության մի դակ։ Իմիջայլոց քիրքերը սա կքնեք, եւ այդ դրամով մայիսի 10-ին ես ջամփա գելեմ։ Իմիջայլոց ես ասեմ, որ Ֆրեզնո քաղաքի մեջը ապրիլի 27-ին
Armenian Museum of Fresno-ին սրահեն ներս նույն տասախոսությունը Fresno-ն գտամ։ Այդ փոլո Fresno-ի հայերը արդեն վստահ են, որ իմ ակցիզի լուրերը տարածված է, ներկա եղեք այդտեղ, քիրքերը վիտպերեմ, այդ ժամանակ կստորակրեմ, գավնեք ծև տրամով, մայիսի 10-ին ճամփա գելնեմ, որ այս անգամ Կանադան վավերակրեմ, եւ Ամերիկայի տարածքին 8 տարբեր շրջաններ կան, որ քիրքիս մեջը թեր դեղ չունին, քանի որ 2 տարվա ընթացքին եղան, նրանք նկարեմ, որ հուլիսի 4-ին Ամերիկայի անկախության տարեդարձին հայկական Ամերիկայի մեջ քիրքը հրադարակվի եւ լույս տեսնի, որտեղ հբարձանանք, որ մենք Ամերիկայի մեջ ներդրում ենք կատարած եւ քոյություն ունենք։ Քանի Ամերիկայի քերեսկությունը իր այդ ցաղեփունչի դարբեր ցայեկներու իրավիճակն է։ Շատեր կան, որ մեխակ են սիրում, շատեր կան, որ վարդ են սիրում, ուրիշները դարբեր գագաչ են սիրում։ Բայց եթե որ ամենը կոկովիտն է, ամեն մարդ սիրում է։ Եվ մենք այդ ցաղեփունչի Ամերիկայի այդ քերեցիկ ցաղեփունչի մեկ ցայեկներից մեկն ենք, եւ հետաքրական օրեն հանգարձակի միս ցաղին են հետն ենք ասում, ասում են, հա, իմ նախահայրերը սա հայերին։ Միստեն ասում, մենք ասում ենք, որ մեզ ներդրում են կատարած։ Եւ ոչ թե ողբերգական իրավիճակը ճանաչեցեք ցեղասպանությունը պետք է առաջարկենք, այլ մենք ասենք, որ մենք ամերիկացիներս այսօր երկրակունտի դերերն ենք, այո, Ստեփան Պարտամյանը ամերիկացի է։ Ապրիլի 24-ին Ստեփան Պարտամյանը ամերիկացի է եւ հայ չէ։ Այդ ժամանակ հայության համար շատ ավելի օգուտ կուտամ, քան թե որ ապրիլի 24-ին Ստեփան Պարտամյանը հայ լինի եւ ողորմություն ուզենա ամերիկացիից։ Փարի լույս։ Արդյունական ծանոթներ անմիջապես իդ ցեզի ցանկը անուններ բիդի գարտամսեներ, անոնք ովքեր իրենց ծրամով ամբողջ աշխարհը բիդ պդդիմ։ Փարի լույս։ Are you getting married? Did you consider a prenup? Protect your rights from everyone. Call Der Parsegian Law Group. 323-937-2727. We don't just make websites, we make your business grow. Our goal is to help you convert your site into sales and more revenue. We are a full-service web and graphic design agency that creates award-winning design and development solutions. Gavali & Studio, 818-605-0595. Սեյներ, այսպեսով ապրիլի 11-ին նամակ մը ուղարկեցի իմ ցանցին Facebook-ի վրա եւ իմ էլեկտրոնային նամակներու այդ ցանցը որ ունեմ, ասելով որ ես գարիկ ունեմ, I need եւ get, ուրեղ բացադրեցի որ մայիսի 10-ին ճամփա գելեմ եւ ամերիկան մեկ անգամ եւս կշրջապատեմ ինքնաշարժով, միաժամանակ Կանադա գտնամ Vancouver, Toronto, Montreal, Ottawa, եւ գվավերակրեմ Կանադայի մեջի հայկականը, որ մի հետ կետ կվերաթանամ, եւ հաջորդ շրջաբույրս կլա El Salvador, Armenia քյուղը, Baliz, Armenia քյուղը, Honduras-ի Armenia քյուղը, եւ Մեքսիկոյի մեջ մի 5 կամ 6 տարբեր թաղամասեր կան Armenia-ով, որ պետք է երթամ եւ վավերակրեմ։ Եվ ասեցի ցեզմի իրականչուրի $20-ին գարիք ունեմ, ոչ ավելի։ $20, քանի որ երկրակունտի վրա այսօր եթե շատեր ասում են 8 միլիոն, շատեր ասում են 12 միլիոն, եկեք քիչով բավարարվին, քանի որ ոչ որ հայի քանակը քիչ է, լավ որակ ավելի լավ գլա, ոչ որ քանակը շատ է, անվորակ կթարնա։ Կադակ մներ, խնդացեք մի քիչ, ապրիլի 24-ը գալիս, ողջ ենք, մենք ապրում ենք, չէ՞։ Ինչ որ է, ուրեմն 0.0625% ագումբը ստեղծեցի, որտեղ այդ մարդիկը, որ այդ $20-ով, այսինքն 5000 հայ երկրակունտի վրա են, եթե $20 դան, ես ամբողջ աշխարհը կվավերակրեմ եւ ծև տրամով կվավերակրեմ։ Գայցեք ամերիկան 7000-ով էի առաջինը, աս երկրորդը վիդեո բի նկարեմ, մի 10000-ով, այդը օգոստոսին նոր է մի 10000, հետո գսկսինք արդեն մի շրջանները։ Ուրեմն այդ նամակը, որ ուղարկեցի, անմիջապես 2 րոպե յետք, ներողություն, Ագնոցս քեդին ինգերեր գլա, այս մեկը գլա։
Ուրեմն երկու րոպե յետք ստացա նվիրատությունը Արուսյակ Բալայանին։ Նրանից հետո մի 5 րոպե յետք ստացա Արա Սարաֆյանին, Ադրին Ավետյանին, Գլորիա Հաչիկյան Էրիքսեն, Մայքլ Լևին, հայչե հրյայի, հա Լևինը, Էդվարդ Գորիկյան, Վաղրամ Բագրուտյան, ասում եք Բուլղարիայեն էր, Արա Օշագան, Ռոբերտ Քունուսո Ֆիլադելֆիայեն, Արմենակ Կալստյան, Կոհար Ջերեդյան, Գայանե Ռուբյան, Դոկտոր Մեհեր Բաբյան, Գարո Մասերեջյան, Զեփուր Ջերահյան, Վարուժան Հոսեփյան, Վարդան Դիրդերյան, Գրիգոր Կարագոզյան, Աշոտ Մանուկյան, Սիրվարդ Գարիբյան, Սևակ Չիլինգիրյան, Գորիկ Երեմյան, Արա Սիմոնյան, Շահե Սոյլամեզյան, Ռաֆի Իշխանյան, Գարո Կալփակյան, Արետ Մադալյան, Կարաբետ Էմիշյան, Ժոզեֆինա Սարկիսյան, Հայգազ Թումբուկյան, Ռաջեր Քուպելյան, Միրան Թումաջյան, Վիքեն Բաբիկյան Մոսես, Արա Տաբանջյան, Արդաշես Կացախյան, Էլիզաբետ Քաբանյան, Մանան Մգրչյան, Միրան Դեմիրջյան, Միրան Դեմիրջյան, երկու անգամ, մեկ անգամ 1000 դոլար, մեկ անգամ 800 դոլար։ Հայկ Մսրլյան, Ռազմիկ Մսրխանի, Արսինե Արարատ, Ռուբեն Բեկլերյան, Լյուդմիլա Գրիգորյան, Սոնա Արոնյան, Լևոն Արությունյան, Հասմիկ Գայրաբեդյան, Հայր Բարետ Երեցյան, լավ գղերական է, Հայկ Բաբայան և Վաչե Սեմևջյան։ Իմիջայլոց ամսուն 11-ի ժամանակներուն, այդ ժամանակներուն մի քանի ընկերներու հետ խոսեի, ուրեմն Թորոս Եթենեկյան, Արա Չաղլասյան, Ռաֆի Հովագիմյան և Ջերի Աղաջանյան նվիրատություններ կատարեցին։ Թորոսը 1000 դոլար, Արան 500 դոլար, Ռաֆին 500 դոլար, Ջերին 1000 դոլար և այսպեսով ասենտանուր գումարը հասավ, իհարկե գնամսել, որ բարոն Միրան Դերմենջյանը մինակը 1800 դոլար ղրգեց։ Եվ այսպեսով 6280 դոլար հավաքվեցավ իմ աջակցաբուդույդիս ծախսերուն համար։ Այս ամիջական աս երկու ամսվա մեջը մոտ 20000 դոլարի պետք է հասցնեմ, քանի ծախսերը ճամփորդություն են զատ, կա նկարահանման կորձիկները, որ ինքնաշարժի մեջ պետք է զդեղեմ, եւ ինչպես անցած շաբաթ ցեզի ասեցի, ինքնաշարժին այդ քերեցիկ ամերիկյան տրոշակը նել եւսել հայկական ամերիկայի մեջ 1618 թվականից, եսեք աչք պիտի դակ, պիտի ծագեք աչքերի մեջը, ոչ թե երակույն տրոշակով մենք կանգ ապրիլ 24-ին եւ հետո մենք չի կանգ այլևս բոլոր ժամանակ։ Ուրեմն սեներ, նրանք ովքեր այս հասցեին գերտան thearmenian.com, այդտեղ առաջարկներ կան, գրնակ քիրքեր առնել, գրնակ 20 դոլարի նվիրատություն կատարել։ Եվ նայեցեք, նրանք ովքեր 20 դոլարի նվիրատություն դալիս են, հուլիսի 4-ին, եւ որ հայկական ամերիկայի մեջ այդ բատկևներու քիրքը, The Armenian America քիրքը գհայադրակվի, 30 դոլարի պիտ վաճարվի։ Եվ եթե որ պիտ առնեք 30 դոլար, հետո պոստային ծախսերը ավելի գլան։ Բայց անոր 20 դոլար հիմա կնվիրե, այդ քիրքը կստանա բարձրավես 20 դոլարի եւ իր անունը, ինչպես որ այսօր այս ցանգին անունը գարտացի, կպատկանի այդ 0.0625% հայերուն երկրակունտի վրա, որոնք կարող են փոփոխություն բերել մեր այս հետամնաց մնացելագերբի մեջ։ Տերնոր այս շապատ USC-ի մեջ դեսակ 7 միլիոն դոլար հատկացուցին, որ աշմիական ուսումնասիրություններ կատարեն, գուսամ որ աշմիական կգադարեն։ Իհարկե այդ Սոհոյի, որ կորձիկները դրամատրեցին, դարյունակ որ է Հայաստանի մեջ այդ նույն կորձը կգադարվել, կամ ավելի շիտակը մի 50-60 դոլարի աստե, եթե կորձիկներ առնվել, ինքը այդ նույն նորաստեղծ գազմագերությունը կարող էր անել եւ նույնիսկ նվեր դալ հետո ադիգա Սոհոյին, Շոհոյին ներողություն, ոչ թե հայկական ստրուգի հոգեբանության, հաջիս մենք շատ ուրախ ենք, որ դուք մեզի համար պիտի կատարեք, բայց արեք այս տրամը եւ կատարեցեք, քան թե որ դղամարդուն մնաց, մենք կատարեցինք, դուք ունեք հրյական փոլոր համաշխարհային երկրորդ պատերազմին ելած վավերագրական դվյալները, ահա ասիկ մեր հայկականներն ա, որ դրանից 50 տարի առաջ էր, հրամեցեք դանք, դղամարդ կարիք ունի հայ ժողովուրդը, ոչ թե ղզիկներ, ասենք մաքուր հայերենով, հասկացեք, մենք երկրակունտի վրա այսօր դղամարդ չենք, հայ ժողովուրդը, մենք ողորմություն փնտրող մարդիկ ենք։ Ուրեմն սեներ,
Ես արդեն ճամփայ ելած եմ այս dearmenian.com երթալով կարող եք քրկեր ապահովել yes we have մեգը yes we have երգուկը այո մենք ենք բատկերները որ դեսա գա դասահատը եւ գնդակ բարձրապես $20 վրացուն կդար էլ կամ այդ 25 ով quantity գսե քանակ գսե ուզա է չափ ավելցուր կուտրամովդ աշխարհը միտպը դեմ եղբայր հասկացանք ուրեմն նախ Շնորհակալություն հայտնեմ այս բոլոր անձանց, որ բարձրապես ապրիլ 11-ին մինչև այսօր $6,280 ապահովեցին, որ ես կարողանամ հանգիստ վիճակով այս ուսումնասիրությունները կատարեմ։ Սեներ, երբեմներ եղած է, որ մարդու միտքեն անցնում է, ինչու ես կատարում այս փանը այս ժողովրդին, այս աբերախ ժողովրդին։ Բայց ես համոզված եմ, որ ես կատարում եմ ինձ համար, քանի ուրիշները Ասկասեր են, իսկ ես ասեր եմ, եւ եւ որ ասում եմ ուրիշներ, նկատիչունեմ հայերը, հայերը ես ասեր են, ոչ հայերը մեջ կա ասկասերներ, բայց հայերում մեջ, այսօր 2012 թվականին քոյություն չունի ասկասեր մարդ, ամեն նիսա ես ասեր ենք, մեջը լալով ես, քանի որ ես եմ միակ մարդը, որ երկրակունթի ամբողջ տարածքներում բիբլիոդեմ եւ հայոց բազմության 12000 20000 դարվա բազմության մեջ միանը Ստեփան Փարթամյանն է, որ պիտի կարողանա իրականչուր վայր, որ հայկական դվյալ ունի երկրակունթի վրա, լինի այդտեղ։ Ամերիկան գադարեցի, ուրիշ մեկը չի գա։ Եթե կարող եք, սկսեք դուք, կամ սպասեցեք, քիրքը ստողել է, քիրքից մեջը գնայեք դեղերը եւ հետո գսկիք երթալ այդ բոլոր դեղերը։ Ցեներ Գազեմ արիցը դամ ցեզի ես շատ խոսեցա, բայց նայցեք, ես ցեզի ասում եմ, օգնեցեք, բարձրապես $20-ով, կացեք այս կայքը, $20-ով, արեք որ, եւ նայցեք, ցեզի ամերիկայի անկախության դարետարցին օրը, ես ցեզի նվեր պիտի դամ, նվազագույնը $15 արժողությամբ նվեր ետ պիտի դամ ցեզի, եւ դուք պիտի ստանաք այդ քիրքը, Թրամփ չեք ստանար գոր, քիրքը կստանաք գոր, քիրքի մեջի դեղեցությունը ոե մեկ համասարան ցեզի չի փոխանցել, այս նոր USC-ի մեջ որ հայկական ամբիոնն ստեղծած չեն կարող փոխանցել, քանի որ նրանից այս 13 հատ ուրիշ ամբիոններ կան ամերիկայում այդ չեն գրծած փոխանցել, քանի որ մենք հետամնաց մտածելակերպ ունենք, հարաշտիմական մտածելակերպ չունենք, անցին առաջ Փարի Լուիս Փարի Լուիս Մուրացկան Մուրացկան Քանի գուզես տուն ես քեզի դամ Մուրացկան Մուրացկան Քանի գբարգիս տամ քեզի տրամ դղատները մեկը գրգեմ թող բարգի հետ Ցեներ հայ գինը բորնիգի մեկը պետք է լա ոչ թե աբուշի մեկը որ այս տեսակի արդահայդություն գադարի Մուրացկան Սիրելիս եւ որ երթաս մազը ցարքես որ երբ 11-ը բարգիս անգողնի մեջ որ քեզի մազը քղեցիկ տեսնե դրամը որ վարսա հարտարին գուտաս ասում ես իրեն մուրացկան բայց նա քեզի բորնիկի իրավիճակի մեջ է տնում ես քեզի ասում եմ որ քիրք ծախեմ քեզի հայերեն քիրք $20 դուր դու ասում ես չէ դու ուզում ես սանսետի վրա շարվես $20 անես որ ձունգիդ քաս Փարի Լուիս Փարի Լուիս Բարևձեզ Բարևձեզ ինչպես եք Շատ լավ Բարև ձեզ, պարոն։ Այո, խնդրեմ, ձեր կարծիքը։ Ա, իմ կարծիքը այն է, որ ես հիացած եմ ձեր բոլոր խոսքերով, մեր արկը պետք է սովորենք գիրք կարդալ, գիրք գնել։ Երկրորդը, իրոք, բոլոր միջոցները մեր ապրիլ 24-ի շատ հնացած են։ Դրա մասին ոչ ոք երբեք չի մտածում։ Ձեզ մեր այդ զանգարող այդ նույնիսկ ամոթ եմ ասում, որ հայուհի գոչեմ իրեն։ Ես միշտ եմ հիացած ձեր մտքերով, բայց մեր մարդիկ միշտ մոռացել են, որ դպրոցում, ինչ որ դուք խոսում եք, փոխաբերական իմաստով եք խոսում։ Միգուցե, չգիտեմ, դուք ավելի պարզ եք խոսում, ես դες լրիվ լավ հասկանում եմ։ Ճշմարտաբար հայերում մեջը քանակով քիչ են մարդիկ, որ ուղեղ ունեն։ Եվ գիտեք ինչու այդպես պատահած է։ Մաշվել են կներեք։ Չէ, չէ, նայեցեք։ Ես ասեմ հանգստանամ, էլի։ Այո, խոսեք, ասացեք։ Մարդկանց պատրաստելակերպը հինա եւ մաշված, այո։ Իրանք չեն կարողանում Ամերիկայում գալիս են, ապրում են, առանց որևիցե մի բան սովորելու, առաջ որևիցե մի բան առաջ ընթացնելու։ Քանի որ մենք Աստուծո ընդդրյալներն ենք, սիրելիս, մենք կարիք չունենք սովորելու, մենք կսովորեցնենք։ Մենք կսովորեցնենք։ Ինչ եմ չեմ աշխատում, բայց իմ թողներին սովորացնում եմ։ Նայեցեք։ Այլա աշխատանք։ Ես հաշվում եմ, որ ես իմ պարտքը պետք է կատարեմ, այս երեխեքին սովորացնեմ,
դամ այն ինչ որ ունեմ իմ մեջ, ասենք ամեն ինչ աշխատանք է համարվում այստեղ եւ առհասարակ ամենտեղ, գիտեք, եւ առհասարակ այս TV ժամերը իհարկե այն հին ժամերի մասին է խոսքը, այդ հին ժամերը որ կան, դրանք դոփում են իրանց տեղերում եւ չեմ ուզում տենց զանգեմ վիրավորանքով բանով խոսալ, որտեղ դա իմ անհատական կարծիքն է, նայեցեք, ոնց որ վաճառված լինեն իշխանություններին, գապ չունի, նայեցեք, նա գապ չունի վաճառված, այսինքն Ամերիկայի մեջ են գաբրում, ոչ մեկ ասեցություն չունեն այդ մեկը, եղավ, շատ ինձ ասում են, որ պետք է արևտրական ծառայություններով անցնեմ, շատ շատ շնորհակալություն ձեր զանգին, շնորհակալություն. Սեյներ, նայեցեք, այդ քիչ աչ, որ գուզեիք, որ պատսադրել չէ, Աստված մեզ մի առաջ հնդիկներուն ուղեղ բաժնած է, բայց Աստված, քանի որ անգարող և գադարյալ չէ, չէ կիցած, որ 1,200,000,000 հնդիկ կա երկրակու հնդի վրա, ուրեմն իր ուղեղի այդ բահեստեն, որ ուղեղները մարդոց գլխին վրան գտնե, ըստ սպարեր են, հնդիկներ են, հետո հայերը եկեր են, որ ուղեղ պիտնեն, 5-600 հատ ուղեղ մնացած է, առաջին 5-600 հատին ուղեղը թրեր է, միստերոն ասել, գարիկ չունեք, այդ առաջին զանգարող գինը, այդ 500-ն հետոյի, այ ամոթ է, իրականը գիներ, աղջիկեր չեմ գիտեր, բայց վստահ եմ, որ Ավժան Գարաբեդ պան մներ, դղակ քիչ վերջը թիվը գուդամ, կացեք ըրեք, բայց երկրորդ տիգինը նայեցեք, այդ 500-ի մեջ ներ, ուղեղն էր օգտագործում, անհրաժեշտ է հայ ժողովուրդին ուղեղ օգտագործեք, սիրտ մի օգտագործեք, շատ, շատ, շատ աղաչում եմ, ինչ որ է, անսինք արևտրական ծանոցումներու, որ մի ամիտ շապես ետ կվերատանենք և գշանդանգենք ձեր պարի լույսը։ Ավելի քան 10 տարիներ Glendale Burbank եւ San Fernando հովտի մաքի սիրիարներին իր անմրցելի որակյալ ծառայություններն է մատուցում NLE Systems-ը։ Հանդիսանալով Apple ընկերության գործընկեր NLE Systems-ը առաջարկում է ամենաարդիական համակարգիչներ եւ օժանդակ սարքեր։ NLE Systems-ի բարձր որակավորում ունեցող մասնագետները լիազորված են Apple-ի կողմից իրականացնել համակարգիչների վաճառք, նորոգում եւ այս ամենը ձեր հարևանությամբ NLE Systems կենտրոնում։ Այսպեսով սերներ, ահավասիկ պացադրեցի, որ ինչու հայերու մեծամասնությունը ուղեղ չունին, չեն օգտագործում։ Անստիմ ցեզի, ուրեմն իմ գադարածս առաջին բորնիկը ասեց, որ մուրացկանություն է, դեր հայրը որ գգնա, օրնեցի և վերբրբա, ադիկա մուրացկանություն չէ։ Եվ որ մազերդ կերսասկը սարքես, ադիկա մուրացկանություն չէ, քորձ ես կադարում չէ, նույնն են կադարում։ Սիրելի այդ առաջին բորնիկ ինչ որ եսնի, 818-244-246-8-ը համարին զանգարը, մամայիտ, բաբայիտ, եղբայրիտ, քրոջըտ, ամպոչ Քևտաստանում եկեք, ձեզի համար հաջախորդներ ունեմ ես։ Անստին առաջ, քանի որ ես կադարում եմ մի բան, իսկ դուք նստած հաջախորդ եք սպասում։ Բարի լույս։ Բարի լույս ձեզ։ Բարև, ինչպես եք։ Շնորհակալություն, դուք շատ միք վրդովիք։ Բանի, հաջելի է, բադահած պետք է վրդովես, որ արինը… Ես որպես մեծ քեզ մայր, ես խնդրում եմ, որ դու ոչ ճիշտ վարերը հեռուստատեսությամբ մի օգտագործի։ Սիրելիս, կարող եմ օգտա։
Հենց դա է որ քեզ ծայրա հեղենացում։ Այո, գիտեք ինչու, նայեցեք սիրելիս, այսօր Ամերիկայի հերուստաընկերություններու չափանիշներով ես խոսում եմ։ Իսկ մեր հայկական այդ չագերդված վիբակները, որ հերադեսիլ մեջ տեսնում եք, արա էս սաղչի գանդար մեկատիր արա սպանե, ադիգա սովորություն է հայկական, իմ կատարած ես ամենա մեղմն է, ասեցի բորնիկ, բորնիկ պարը… Դու շատ լավն ես։ Սիրեի մայրիկ… Դու շատ գրագետ ես, եթե մենք լեսել էինք քեզ նման դեր մեր 4-րդ, 5-րդ, 6-րդ, 9-րդ դարերում, մենք բավականի մեծ գրականություն և հնություն կունենայինք, և մեզ էլ կասեինք… Հին հայկական։ Մայրիկ… Այս քանի որ մենք հիմա չունենք, դու շատ ճիշտ ուղու վրա ես, շատ ճիշտ… Շնորհակալություն Մայրիկ, մեկ րոպե ունեմ մի անտե, շատ շնորհակալություն, գխոսինք նորից, սիրելիներ, ասկմը, որ իրեն լեզվի ոսկյաթարը գոչում է 5-րդ տար, քանի որ հունարենե և եպրայերենե հայերեն թարգմանվեցավ մեկ ավետարան, այդ ասկը չի կարող մշակույթ ունենալ։ Նայեցեք, մենք այսօր մեր գենցաղի մեջ ամեն ինչը ընդօրինակում ենք, այդ մեկն է ընդօրինակեցինք, բայց նրանից հետո պարզապես 20-րդ տարու հայ ստեղծագործողը Սևակը, Սիլվան, Համոն, ասում եմ առաջին անուններով գուտակ, քանի որ մորնակ արդեն ասկանները մորցած եք, նրանք որ յուրահատուկ գործեր են ստեղծած հայերեն լեզվի մեջ, նա 20-րդ տարու չի կարող ոսկյաթարը լալ։ Դեսեք որ չափ դքետ ասկենք, ընդօրինակածը ոսկյաթար են անում, իսկ ստեղծագործվածը բղինցի դեղ ենք տունում, թեկուզ ավելի է իզուր, այսօր հայերեն լեզուն գործում ցուցած էր իրականության մեջ, իր արժեքը Հայաստանը ամենամեծ ոժրակորձն է ինտոնացիաներով, ադապտացիաներով, նրա մասին մտածեք, իսկ անոր կարծում եմ, որ ես չի դայեմ գադարում, $20 ղրգեցեք, որ ես կարողանամ ծեր դրամով բդդեմ, իհարկե ատկումաներեն այդ առաջին զանգարող բորնիկին փամը չի հասնում, Փարի լույս։